Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Ողջույն հարգարժան տիկնայք եւ պարոնայք, առաջին լրատվականի եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Երեկ ավարտվեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցը Հայաստան, որը բավականին աղմկահարույց էր, թեկուզ հենց իր հայտարարությունների մասով, ըստ էության նա խոսեց շատ բաներ, որոնք դուրս են հայ-ռուսական հարաբերություններից, իհարկե նաև հայ-ռուսական հարաբերությունների վերաբերյալ ևս ընդ որում թե անցյալի, թե ներկայի, թե ապագայի։ Եվ ինչպես քիմիկոսները դուրս բերենք չոր մնացորդը, վերլուծենք, փորձենք հասկանալ, որն է արդյունքը այդ այցի, ընդհանրապես ինչի համար էր այս այցը, ինչ էր ուզում Լավրովը, չնայած շատ էլ թե դա պատասխան այց էր հունվարյան Արարատ Միրզոյանի Մոսկվա կատարած այցից հետո եւ կողմերը իբր ցույց են տալիս, թե ամեն ինչ լավ է, մինչդեռ մենք ասուլիսի ժամանակ էլ տեսանք, որ ըստ էության ամենասկզբունքային հարցերում այդ համաձայնությունը ուղղակի չկա եւ այդ անհամաձայնությունն էլ իհարկե արտահայտվեց դիվանագիտական ձևով, այսպես հյուրասիրության եւ փոխադարձ հարգանքի մթնոլորտում։ Փորձենք հասկանալ եւ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, ում սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր այսօրվա հյուրն է Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը, բարով եք եկել պարոն Բաբաջանյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Եվ ուրեմն Լավրովն այցելեց Երևան, ընդ որում այցը տեղի ունեցավ հենց ռուս-ամերիկյան բանակցային գործընթացի ինչ-որ շատ վճռորոշ մի շրջափուլի հետ համընկնելով եւ Երևանյան հարթակը Լավրովն օգտագործեց իր երկրի դիրքորոշումները, ցանկությունները, շահերը, պատկերացումները այստեղից բարձրաձայնելու համար եւս։ Ձեր ընդհանուր գնահատականը, ինչի համար էր այս այցը, ինչու հենց հիմա եւ ինչ մենք տեսանք, խնդրեմ։ Կարծում եմ, որ այցը ուղիղ նաեւ պատասխան էր Նիկոլ Փաշինյանի մայիսի 9-ին Մոսկվա այցելության մեծ հաշվով սա ցույց է տալիս, որ երկու կողմից կա ցանկություն տանելի մակարդակի հասցնելու հայ-ռուսական հարաբերությունները, որտեղ այսպես կոչված ռազմավարական դաշնակիցները տարիներով իրար չեն հանդիպում եւ այցելում են միմյանց մայրաքաղաքներ, ինչ որ այլ գագաթնաժողովների պաշտոնական կամ անպաշտոն այսպես հանդիպումների շրջանակում կամ տարեդարձ տարելից եւ սա ուղղակի կարծում եմ փորձ էր փրկելու այն ինչ մնացել է այդ հարաբերություններից եւ այն ինչ տեղի ունեցավ ըստ էության արտգործնախարարությունում, հատկապես լրագրողներից մեկի հարցը այնքան դիպուկ էր թե Լավրովին եւ թե Միրզոյանին, որ կարծում եմ ամբողջությամբ մերկացրեց, որ հարաբերություններ որպես այդպեսին գոյություն չունեն, ավելին դրանք ոչ միայն դաշնակցային եւ ռազմավարական չեն, դրանք ձգտում են թշնամական հարաբերությունների։ Եվ անկեղծորեն, եկեք խոստովանենք, որ Հայաստանը այսօր թերևս ավելի անկաշկանդ շփվում է հակառակորդ երկրների հետ, որտեղ գոնե գիտենք, որ այդ երկրները մեզ դիրքավորված են որպես հակառակորդ երկրներ։ Եվ Թուրքիան, եւ Ադրբեջանը չեն թաքցնում իրենց իրական վերաբերմունք Հայաստանի նկատմամբ։ Մինչդեռ Ռուսաստանը իր իրական նպատակները, իրական ձգտումները թաքցնում է ռազմավարական եւ դաշնակցային պիտակների տակ։ Բարեկամություն։ Եվ սա
կրկնակի վտանգավոր է, որովհետև գոնե գիտեմ հակառակորդից հետ ես ինչպես պիտի դիրքավորվեմ խոսելիս, կռվելիս, բանակցելիս։ Այս մարդասպանները, այս ոճրագործները, այս հանցագործները, գլոբալ մակարդակի հանցագործները, որոնք բացի մեր ժողովրդին հասցված շրջելի վնասներից նաև գլոբալ մակարդակում այսօր նրանց նկատմամբ հետապնդումներ կան մի շարք երկրներում եւ սա այս կամ այն կերպ նաև մեզ վերաբերող հարց է թե մենք ինչպես ենք պատրաստվում ընդհանրապես հարաբերություն կառուցել Ռուսաստանի այս գործող իշխանության հետ վտանգավոր մի շարք հայտարարություններ են տեղի ունեցել որոնք ավելի ու ավելի վատթարացրել են իրավիճակը եւ ես շատ պիտի ուզեի որպեսզի օրինակ արդարացումը թե ինչու Ռուսաստանը երկկողմ պայմանագրի հիման վրա Հայաստանի խնդրագրերին որևէ կերպ չի արձագանքել, ՀԱՊԿ-ը որևէ կերպ չի արձագանքել, 21 թվականի 2 դիմումները, 22 թվականի 2 դիմումները եւ ի վերջո կանգնած Արարատ Միրզոյանի կողքին չքմեղանում է, արդարանում է, թե եւ այո, բացահայտ ստում է եւ հակադարձում չկա։ Առնվազն ժամանակագրական առումով օրերով կարելի է ապացուցել, թե ինչպես է Ռուսաստանը ուղղակի չճանաչելով Հայաստանի սուվերեն տարածքը, Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները չհամարելով ոտնձգություն Հայաստանի սահմանների նկատմամբ, մերկապարանոց հայտարարություն անելով ՀԱՊԿ գլխավոր շտաբի պետի կողմից, որը փաստորեն ջերմուկում կասկածի տակ էր դրել ընդհանրապես ջերմուկի պատկանելության հարցը, Հայաստանի գլխավոր շտաբի պետի հետ նրանք այդ հայտնի դեպքերից հետո այցելել էին ջերմուկ, որից հետո ուղղակի նրան վռնդել էին Հայաստանից, ուղղակի ուղեկցել էին, ասել էին դուրս։ Դրանից հետո ավելի ու ավելի լուրջ ապացույցներ ի հայտ եկան, որ ըստ էության մենք կորցրել էինք այն դիրքերը հատկապես Վարդենիսի, Վայոց ձորի հատվածում, որոնք ի պահ էինք տվել այսպես կոչված ռուսական այն զորքերին, որոնք 20 թվականի պատերազմից հետո վարչապետի խնդրանքով, բանավոր խնդրանքով եկել արևելյան սահմանի ինչ որ հատվածներում ծառայություն էին անցկացնում։ 22 հենակետ էին։ Այդ դիրքերը, այդ կոնկրետ իրենց վերապահված ուրեմն պաշտպանության ուրեմն հատվածները կոորդինատներով դրանք հանձնվել էին Ադրբեջանի։ Հայաստանը պիտի առնվազն, Միրզոյանը պիտի հիշեցներ, որ որևէ տեղ չի թողել Հայաստանը Ռուսաստանին կասկածելու, որ մենք շարունակում ենք գոնե մինչև 2022 թվականի հոկտեմբերի վերջը հետամուտ ենք եւ հավատարիմ ենք ռուսական ցանկացած առաջարկին եւ ցանկացած ուրեմն միջնորդական առաքելության։ Եթե հիշում եք 22 թվականի ռուսական վերջին առաջարկը 15 կետանոց Խովայևը բերել էր Հայաստան, մենք ընդունել էինք բոլոր կետերը, այդ թվում 15-րդ կետը, որի պիտի ուրեմն խնդրի կարգավորման վերաբերյալ կարգավիճակին վերաբերյալ հարցը պիտի մնար հաջորդ սերունդին ապագային։ Չնայած կասկածներ կան, որ այդ 15 կետերի մեջ Հայաստանի համար շատ անընդունելի կետեր կան, մենք հանուն 15-րդ կետի, հանուն Արցախի մենք համաձայնել էինք։ Բայց Ռուսաստանը չէր կարողացել ուրեմն հարցը համաձայնեցնել Ադրբեջանի հետ եւ Ալիևը նույնիսկ ներս եղավ Սոչիում։ Այո։ Փաշինյանը ուղղակի խոսեց այդ մասին, ասաց, որ մենք ամբողջ առաջարկների այս կետերը ընդունում ենք, 15-րդ կետին էլ ենք համաձայն, հրապարակավ, մինչդեռ Ալիևը կտրուկ, ընդհանրապես ասաց, որ այդպիսի հարց գոյություն չունի։ Իսկ Պրահան ըստ էության պատասխան էր Հայաստանի տարածքի նկատմամբ արդեն հարձակման ենթարկված իրողությունը, երբ Հայաստանը մենակ էր մնացել։ Մենք ըստ էության մեր անվտանգությունը մասամբ
պատվիրակել էինք ՀԱՊԿ-ին, հայ-ռուսական պայմանագրի մասին էինք անդադի հիշատակում եւ ծանր կործանարար պատերազմից հետո մենք լրիվ անպաշտպան մնալով մենք գնացինք այդպիսի դրամատիկ զիջման, մի բան, որը մեծ հաշվով արդեն կայացած փաստ էր։ Հայաստանը ուղղակի իր կողմից առաջին անգամ բարձրաձայնեց մի բան, որը ի բնե արդեն եղել է ճանաչված Ադրբեջանի կազմում եւ կարգավորման բոլոր պլանները այս կամ այն կերպ դիտարկել են որևէ կարգավիճակ Արցախի, բացառապես Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Մեզ այլ բան է հրամցվել եւ դրա համար մեզ համար այդպես շոկային էր Պրահայի փաստաթուղթը։ Բայց կարող ենք չէ՞ գոնե մենք հիմա ազնիվ խոսել, որ 96 թվականի թե փաթեթային, թե փուլային, դրան հաջորդած ընդհանուր պետության, դրան հաջորդած բոլոր Քիվեստյան ու Մադրիդյան ու Լավրովյան պլանների հիմնական էությունը եղել է կարգավորում Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, այս կամ այն ավտոնոմիան Արցախին։ Այո, որքան հեռացել ենք մենք հաղթանակից, այդքան ավելի կրճատվել է այդ ավտոնոմիայի հնարավորությունը։ Այդպես էլ լինում է։ Եվ իդեպ ասեմ, որ որքան հեռացել ենք հաղթանակից, կարգավորման ամբողջ նաև փիլիսոփայությունն է դեգրադացվել։ Էությունն է դեգրադացվել եւ մեր ձեռքով է դա եղել 98 թվականի իշխանափոխությունից հետո, երբ ըստ էության ինքնորոշման հարցը ամբողջությամբ դարձել է տարածքային հարց։ Էլ չեմ ասում կրոնական տարր ենք փորձել դրան ներմուծել, ազգային տարր ենք փորձել ներմուծել, ամբողջությամբ այլասերել ենք բնույթը կոնֆլիկտի, այո, հակամարտության։ Ուրեմն այդ սուտը, որ Ռուսաստանը փաստորեն դիմումները, որոնք եղել են մայիս ամսին 2021 թվականի, 21 թվականի նոյեմբերին տեղի են ունեցել այլ դիմումներ 2022 թվականի գարնանը նաև Փաշինյանը այցելել է ուրեմն Ռուսաստան, այդ օրերին Արցախում եղան ուրեմն հարձակումներ կորուստներով մարդկային եւ եթե հիշում եք Լաչինի հատվածում օգոստոսին 2022 թվականի եւ հարձակում ուղիղ Հայաստանի տարածքի նկատմամբ, այսինքն մենք առնվազն պիտի վկայաբերենք այդ քրոնիկոնով ցույց տալու Լավրովին ամբողջությամբ, թե որքան մերկ է ռուսական փաստարկները։ Երկրորդ ինձ համար ամենաանընդունելի հատվածը զենքերի հատվածն է։ Խոսում է, որ այսօր սպառազինության պակաս ունի Ռուսաստանը եւ այլն եւ այլն։ Որովհետեւ իդեպ կարգում է ամբողջ Եվրոպան։ 20 թվականից անմիջապես հետո մենք ձեռնամուխ ենք եղել ռուսների հետ քննարկելու սպառազինության վերականգնման, մեր ծավալների վերականգնման հարցերը եւ բանակի ռեֆորմը։ Այո։ Ռուսները առասարակ ձեզ մի բան պիտի բացահայտեն։ Ընդհանրապես բանակի ռեֆորմ պատկերացրել են, որ Հայաստանը պիտի բանակ չունենա կամ Հայաստանը պիտի ունենա բանակ միացյալ Ռուսաստանի հետ ընդհանուր, այո։ Եվ պատահական չի, որ մենք մոտ ամիսներ 6 ամսից ավել մենք գլխավոր շտաբի պետք չենք ունեցել։ Այո։ Որտեղ ռուսները չէին թողնում, որ նշանակվի։ Ըստ էության ռուսները ցանկանում էին այն, ինչ Ադրբեջանը մինչ օրս նաև պահանջում է։ Հայաստանը չպիտի ունենա զինված ուժեր։ Իրենք այդ ցանկության կրողն են եղել։ Մեզ զենք իրենք չեն վաճառել նաև այն ժամանակ, երբ դեռ ուկրաինական պատերազմը չէր սկսել։ Եվ այդ արգումենտները բերել հրապարակավ, ասել, թե մենք էլ պատերազմի մեջ ենք եւ այլն, դուք պետք է մեզ հասկանաք, մենք հասկանալու որևէ բան չունենք։ Մենք ըստ էության դիմել ենք Ռուսաստանին եւ վճարել ենք այդ զենքի համար այն ժամանակ, Եվ դուք չեք եղել պատերազմի, եւ եթե չէիք կարողանալու մեզ հետ չեք տվել։ Ինչու եք մեզ հետ բանակցում եւ ինչու եք փողը վերցնում։ Իսկ այնքան ակնհայտ է, կարելի է դրա մասին խոսել։ Խոսել, որ ռուսական սպառազինությամբ դուք գրավել եք Ադրբեջանի 7 շրջանները եւ այլն եւ այլն։ Իսկ տարածաշրջանում ում ունեիք ընդհանրապես այդ ժամանակ։ Մի հատ հիշեք Գամսախուրդիայի ժամանակ ընդհանրապես դուք կարող էիք ծտուն անել Վրաստանի հետ որևէ հարաբերության մասին, նույնիսկ
երազել կամ Էլչիբեի եւ Ադրբեջանի այդ խառնաշփոթի տարիներին հույս կարող եք տածել, որ կարող եք տարածաշրջանում որևէ կերպ հենվել Ադրբեջանի վրա, թեև Սովետական միությունից մնացած ամբողջ սպառազինությունը Ադրբեջանը կարողացավ պահել եւ դուք ծտտուն չհանեցիք եւ միևնույնն է մենք որքան էլ ձեզնից սպառազինություն ենք բերել այդ պատերազմի համար Ադրբեջանը իրեն վեցապատիկ թողնված սովետական սպառազինությամբ մի քանի անգամ գերազանցել է մեր ունեցածը եւ մենք չենք հաղթել ռուսական զենքի պատճառով մենք կյանքերի գնով ենք հաղթել այդ պատերազմը եւ մեզ մի բերեք այստեղ վկայաբերեք թե ռուսական զենքով եք հաղթել եւ գրավել այդ 7 շրջան հակառակն էլ ռուսական զենք մայիսից հետո 94 թվականի ստեղծվել են այլ պայմաններ դուք դարձել եք Մինսկի խմբի համանախագահող երկիր որը պիտի արբիտրի դեր տաներ երկու երկրների միջև, պատերազմող երկրների միջև հակամարտության կարգավորման հարցում։ Եվ արբիտրներից մեկը 2010 թվականից սկսած 10 միլիարդի սպառազինություն է վաճառում։ Հարցակողական սպառազինություն։ Ակնհայտ է, չէ, որ այդ սպառազինությունը մի բանի համար է, Հայաստանի ծնկի բերելու, ջախջախելու։ Բալանսը կոտրելու։ Եվ դուք ուղղակի ամեն ինչ արել եք, որ դա տեղի ունենա։ Ինչի չհայտարարվեց դրա մասին։ Ինչն էր խանգարում, որ Արարատ Միրզոյանը իրենց անուններով կոչեր։ Թող մի հատ էլ ստեղ կրկնեին, որ բիզնես են կարել Ադրբեջանի հետ, մենք էլ ասեինք, մենք ինչ ենք անում հիմա ձեզ հետ։ Այո։ Մենք ինչ ենք պատրաստվում անել ձեզ հետ առհասարակ այս հարաբերությունների հետ։ Որտեվ տարիների վեր դուք ասում եք, որ դա բիզնես է եւ Հայաստանի այդ ժամանակվա իշխանություններն էլ այդ ձեր վասալները Հայաստանում կրկնում էին ձեզ, ասում էին ոչ մի բանի մասին պետք չի մտածել, լավ է թող ռուսներից առնեն։ Մեր դաշնակցի բիզնեսն որ ինքը կարողանա վերահսկի, եթե ռուսները չվաճառեն, ուրիշները կվաճառեն, մինչդեռ ուրիշները պարտավորություն ունեին չվաճառելու։ Եվ կատարում էին։ Եվ կատարում էին այդ պարտավորությունը։ Համենայն դեպս ես չեմ լսել, որ Միացյալ Նահանգները կամ Ֆրանսիան կամ եվրոպական որևէ այլ երկիր հարձակողական զենք վաճառեր Ադրբեջանին։ Երրորդ, Ֆրանսիային թշնամական երկիր են կոչում Հայաստանի արտգործնախարարի կողքին։ Մենք բան չունենք ասելու։ Եվ դիտավորյալ է դա արվում։ Այո։ Արվում է ի պատասխան նախորդ օրը հեռախոսազանգի, որը ունեցել էր Հայաստանի արտգործնախարարը իր ֆրանսիացի գործընկերոջ։ Այո։ Բան չունենք ասելու։ Ֆրանսիան միակ երկիրն է եղել, մենք ամբողջ աշխարհում մենակ ենք եղել, պատերազմի օրից, առաջին օրից մեր կողքին կանգնած է եղել Ֆրանսիան, մենք անհրաժեշտ ծավալով չենք էլ պատկերացրել, որ կարող ենք օգտվել Ֆրանսիայի առաջարկած աջակցությունից, որտեղ դեռևս միամտաբար կարծում էինք, որ Պուտինը մեր ռազմավարական դաշնակիցն է, կարող է կանգնացնել պատերազմը, եւ շատ հետո հասկացանք, որ սա ռուս-ադրբեջանական համատեղ պատերազմ է, որում ներգրաված են եղել իհարկե եւ Թուրքիան, եւ Պակիստանը, եւ զինյալներ, պրոքսիներ, բայց ակնհայտ է, որ դրանում Ռուսաստանը ներգրավված է եղել։ Ես որևէ այդ երկրներից որևէ մեկի հետ խնդիր չունեմ։ Նրանք թշնամական տրամադրված, դրանք հակառակորդ երկրներ են, բացի Ռուսաստանից, որի հետ էլ խնդիր չեմ ունենա, եթե մեր հարաբերությունների մակարդակը չհրճակվի դաշնակցային եւ ռազմավարական։ Էլի խնդիր չունեմ։ Հետևաբար, եթե որոշվել է, որ չի վերաֆորմատավորվելու հայ-ռուսական հարաբերությունները, այ ուզում եմ տխրեցնել բոլոր այդ միամիտներին, ճակերտավոր, որտեղ վստահ եմ, որ Արարատ Միրզոյանը միամիտ չի։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ 2022 թվականի փետրվարի 23-ին վերաֆորմատավորել է արդեն մեր հաշվին իր ռազմավարական գործընկերոջ տասնյակ տարիներ իր հավատարիմ ռազմավարական գործընկերոջ հաշվին պատերազմից մեկ տարի հետո վերաֆորմատավորել է հայ-ռուսական հարաբերությունները հաստատելով ռազմավարական դաշնակցային հարաբերություններ Ադրբեջանի հետ։ Փաստ Ինչ եք դրել այստեղ կեղծ, սուտ, փոշի ցանում ժողովրդի աչքերին։
Պարոն Բաբաջանյան, գալով շարունակելով։ Ահա։ Լավրովը չի այցելում պաշտոնական այցի շրջանակներում Ծիծեռնակաբերդ։ Հա։ Դու ով ես։ Եվ ինչի Հայաստանի կողմից որևէ արձագանք չկա։ Գնում է անհայտ զինվորի հուշարձանին, լավ է անում։ Դա մեր հուշարձանն է, մերն էլ է եւ որևէ խնդիր այդտեղ չեմ տեսնում։ Բայց չգնալ Ծիծեռնակաբերդ դա անթույլատրելի է, անհարգալից առնվազն։ Մանավանդ որ Ծիծեռնակաբերդը եւ ցեղասպանությունը այլևս մեզ համար հարյուրամյա վաղեմության միայն հուշարձան չէ, այլ այսօր 100 տարի առաջ սկիզբ դրված ծրագրի ուղղակի ongoing կամ դեռևս տեղի ունեցող կամ շարունակվող իրադարձությունների մասին պատմող ռուսական մասնակցություն հուշարձան է։ Չգնալը ինձ համար շատ վտանգավոր եւ խորհրդանշական նաեւ տար եւ էլեմենտ է պարունակում եւ այստեղ էլ ուզում եմ հասկանալ Երևանից որևէ ասելիք չկա։ Եվ ի հավելում են վերջում ասեմ, ուղղակի զզվանք եմ ապրել, իմանալով, որ ինչ որ պարգևի է արժանացել Լավրովը Երևանում գործող Սլավոնական համալսարանի ղեկավարության Սանդոյանի կողմից։ Ուղղակի զզվանք ու նողկանք եմ ապրել, որտեղ հենց Լավրովի պաշտոնավարման օրոք, իբր հայ-ռուսական հարաբերությունների գործում ունեցած ավանդ եւ այլն։ Իր պաշտոնավարման օրոք են հայ-ռուսական հարաբերությունները ուղղակի այլասերվել միջև վերաֆորմատավորվել անհնարինության աստիճան։ 2000-ականներից Հայաստանի իշխանությունների ուղղակի թողտվությամբ եւ մասնակցությամբ այլանդակվել են այդ հարաբերությունները եւ դրանում ուղղակի մասնակցություն եւ ներգրավվածություն ունի Լավրովը, ուղղակի զզվել կարելի է, թե ինչպես կարող է Հայաստանում գործող բուհը այդքան ընկնել ուղղակի, ընկնել, զզվանք է առաջացնում ու ես կարծում եմ, որ սա եւս պիտի հանրային պարծավանքի առարկա դառնա, հանրությունը պիտի իմանա, որ դա բուխ չի, դա գործակալական որջա, որտեղ Լավրովը ոչնչով չի արժանացել որևէ պարգևի Հայաստանի տարածքում։ Այդ մարդասպան ոճրագործները ուղիղ մասնակցություն են ունեցել մեր պատերազմի Հայաստանի նկատմամբ հարձակումներին, ինքն էլ տարիներ շարունակ, այսքան տարի Բայրամովի հետ կանգնում էին բաներին, ասուլիսներին, կամարանքով էին խոսում Հայաստանի իշխանությունների, Հայաստանի հասցեին, միջև հիմա էլ հովանավորում են Ռուսաստանի պետական հեռուստաընկերությամբ ամենավերջին վիրավորանքը հայ ժողովրդին Հայաստանի իշխանություններին։ Ինչ հայ-ռուսական հարաբերությունների համար եք պարգևատրում։ Պարոն Բաբաջանյան, հիմա գանք մեր ղեկավարության արձագանքին։ Այո, դուք արդեն հիշատակեցիք, որ մեկն այն է, որ մենք չենք պատրաստվում վերաֆորմատավորել, մեջբերում եմ մեր դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Երկրորդը, մենք հայտ չենք ներկայացրել Եվրամիության անդամակցության, որովհետև դրա մասին էլ այսպես հարց եղավ եւ ռուսական կողմը մեզ օվերչուկների բանի միջոցով միշտ հիշեցնում էր, որ դա անհամատեղելի է, անհավանական, մի բան, որը ճշմարտություն է։ Այո, անհամատեղելի է։ Եվ այսօր էլ չենք կարող այդպեսի։ Էկոնոմիկայի նախարարն էլ ասում է, որ մենք ոչինչ չենք պատրաստում ԵԱՏՄ-ից, չկա մեր օրակարգում նման հարց։ Ես եթե թույլ տաք, շարունակեմ։ Ես շատ ուրախ եմ, որ դա այդպես է։ Ես կարծում եմ, որ մենք պիտի օրինակ վերցնենք Ռուսաստանի եւ Ադրբեջանի ուրեմն համատեղ այդ օպերացիայից, որ իրենք 2022 թվականի փետրվարի 23-ին արել են։ Մենք պիտի ջանանք Ֆրանսիայի հետ հարաբերությունների այնպիսի մակարդակ հաստատել, որ ուղղակի կստվերի, կնսեմացնի հայ-ռուսական այս եղած մեր համագործակցության պայմանագիրը 97 թվականին կնքված, որը վերակնքվել է 2010 թվականին Մեդվեդևի եւ Սերժ Սարգսյանի միջև։ Ես կարծում եմ մենք պիտի ջանանք այն բոլոր երկրների հետ, Հնդկաստանի հետ, Ֆրանսիայի հետ,
հաստատել Եվրամիության հետ մեր տարբեր երկրներ եւ Եվրամիության հետ մեր հարաբերությունները, Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների այնպիսի մակարդակի ձգտենք, որ հայ-ռուսական հարաբերությունները թղթից այն կողմ չանցնեն։ Որովհետեւ ըստ էության պիտի ասեմ, որ հատկապես նոյեմբերի 9-ի հայտարարությունը ցույց է տալիս, որ ընդհանրապես պայմանագրունակ չէ Ռուսաստանը եւ որևէ թուղթ այլևս Ռուսաստանի համար Ուկրաինան ձեզ ապացույց։ Միջազգային պայմանավորվածություն կար Ուկրաինայի վերաբերյալ։ Այո, Բուդապեշտյան մեմորանդում, որտեղ Ռուսաստանը կողմանիորեն դուրս եկավ դրանից եւ պատերազմի մեջ է մինչեւ հիմա եղբայր եւ հավատակից ժողովրդի հետ։ Նույնը մեր դեպքում իբր միջնորդ էր, չէ՞, հայտարարություն էր ընդունվել։ Կետերից եւ ոչ մեկը չի իրագործվել եւ դա եւս մեկ անգամ ապացույց է, որ այդ երկրի հետ հերուն չես կարող գնալ, անկախ նրանից թուղթ կա թե չկա։ Դու կամ վասալ ես, կամ ինքը չի ճանաչում քո սուբյեկտ լինելու որևէ հանգամանք։ Եվ մեր գործը պիտի այդ լինի։ Հա, չեք ուզում վերաֆորմատավորեք, ջանդամ վերաֆորմատավորեք, աշխատեք ուրիշ ուղղություններով, ինչ եք արել ուրիշ ուղղություններով։ Ինչի միջև հիմա մենք Ֆրանսիայի հետ չունենք որակյալ պայմանավորվածություն։ Ինչու միջև հիմա մենք Հնդկաստանի հետ չենք առարկայացրել մեր քաղաքական, տնտեսական, պաշտպանական, անվտանգային բոլոր ուղղություններով։ Միայն ռազմատեխնիկական Այդ էլ ինչ որ առևտուր են անում։ Ինչու մենք մանավանդ վերջի պատերազմից հետո այսպես կարճ Պակիստանի, Հնդկաստանի միջև եւ անմիջապես Հնդկաստանի հայտարարությունը մեզ հակաօդային պաշտպանության կարևոր համակարգերը, որոնք շատ արդյունավետ գործեցին Պակիստանի դեմ, Հայաստանը պիտի ստանա դրանք։ Ինչն է խանգարում։ Ուղղակի անգործության են մատնված։ Ուղղակի չեն աշխատում։ Ես հայ-ռուսական հարաբերություններ չեմ ուզում քննարկել, այլևս այդ հարաբերությունների հարցը չէ։ Մենք մյուս ուղղություններով պիտի այնքան առավելության հասնենք, որ այդ հարաբերություններից ոչինչ չմնա։ Իմ բանաձևը սա է։ Մենք պիտի այդ ուղղությամբ գնանք։ Եվ այդտեղ պիտի մենք կարողանանք ավելի ու ավելի downgrade անենք, հա, անգլերեն բառ կա, նսեմացնենք։ Այո։ Ստորադասենք մեր մյուս գործընկերների հետ, իրական դաշնակիցների հետ, ովքեր ճանաչում են Հայաստանի ինքնիշխան գոյության իրավունքը, ընդհանրապես արտատարածաշրջանային որևէ միջանցքի մասին չեն խոսում։ Իդեպ այսօր Իրանի դեսպանն դրա մասին խոսում։ Հենց Սյունիքում գտնվելով ու մատով ցույց տալով չի լինելու։ Դա այնքան Ադրբեջանին չի ուղված, որքան նախորդին այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ կոչող Ռուսաստանի արտգործնախարարին էր վերաբերում ուղղակի։ Առաջիկայում այլ այց է նախատեսված հունիսի 5-ին այսօր մամուլում կարդացի, որ Դաշնային խորհրդի նախագահն է գալու։ Ես տեսնում եմ, որ իդեպ այդ այցը պիտի լիներ դեռ անցյալ տարվանից։ Մի կերպ կարողացել են համոզել Հայաստանին, մերոնք էլ դել չեն կարողացել մերժել, ուրեմն խցկվել են ինչ որ օրերի մեջ մեծ խանդավառությամբ պիտի ընդունեն մեկ այլ հանցագործի։ Ամենակարևորը, որ մենք միասին կարողացանք անել, այլևս Լավրովը գիտի, որ ձեռքը գրպանը դրած չի գալու որպես իր բոստան Հայաստան։ Ինքը անպայման պիտի պատ ոստիկանական մեքենաներով կազմեն, որ ինքը իր հասցեին իր իրական էությունը բնութագրող պաստառների բովանդակությանը չծանոթանա։ Ինձ այնը խզված է, ես երեք մի քանի անգամ կորացել եմ եւ իր իրական մարդասպան վանկարկումներն եմ արել, որ ինքը լսել է, պարզվում է երկկողմ ձևաչափով հանդիպման ժամանակ եւ վիրավորվել է եւ ստիպված են եղել մեր ոստիկանները նաեւ ոչ իրավաչափ
ուժ կիրառելով մեզ հեռացնել, որպեսզի Ալիևը Լավրովը չլսի իր հասցեին ասված կամ բղավոցները, եւ ես շատ ուրախ եմ դրա համար։ Այլևս նույնը չի լինելու։ Այն կորուստները, այն կյանքերը, որ մենք տվել ենք սրանց երեսից, այլևս մեզ ընդհանրապես պիտի արթնացնի եւ որևէ բարձրաստիճան պաշտոնյա Ռուսաստանից որ կգա, պիտի իմանա, որ հանդիպելու է մեր ժողովրդի ցասումին, մեր ժողովրդի բարձրաձայն ուրեմն բողոքին։ Մենք առհասարակ տնտեսական նաև ներկայության մասին է խոսվել, տնտեսվարողների մասին է խոսել, նրանց ռուսական բիզնեսի գործարար շրջանակների իրավունքների պաշտպանության մասին, օրինական իրավունքների մասին, որ կառավարությունը հույս ունեմ, որ առաջիկայում ավարտվում է Հարավկովկասյան երկաթուղիներին հանձնված կոնցեսիոն կառավարման հանձնված ուրեմն պայմանագրի ժամկետը։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի նոր միջազգային գործընկեր բերենք, ստանդարտներ փոխենք, այս խայտարակությունը, այս թալանը, որի վերաբերյալ հեղափոխությունից անմիջապես հետո եղան խայտարակ բացահայտումներ, եղան կոնկրետ գործողություններ իրավապահների, բայց ռուսները վախացրին մերոնց եւ մենք հետ կանգնեցինք։ Հիմա այս թալանը, այս խայտարակությունը, այս անորակությունը վերջ տալու հնարավորություն կա։ Դրանց հիմնավորապես այդտեղից պետք է մաքրել, որտեղ եթե մենք իրապես ճանապարհների ապաշրջափակման հույս ունենք, այդտեղ չի կարող Ռուսաստանը տեղ RŽD լինել ուղղակի չի կարող, որտեղ RŽD-ն միջազգային սանկցիաների տակ է։ Ինձ համար չափազանց կարևոր է երկու ուրիշ հանգամանք՝ խաղաղություն, որին փորձում է Ռուսաստանը մաս դառնալ, եւ էներգետիկա։ Մենք գիտենք, որ Ռուսաստանը փորձում է ամեն կերպ դառնալ Հայաստանում ատոմային էլեկտրակայանի կառուցման ուրեմն հիմնական պատվեր ստացող օպերատորը։ Մենք գիտենք, թե Ռուսաստանը բացի այս քաղաքական խնդիրներից, ինչպեսի ահռելի պատժամիջոցների տակ է Ռոսատոմը եւ որևէ կերպ չի կարող ավարտին հասցնել, որտեղ միջազգային որևէ գործընկեր չի կարող Ռոսատոմին մոտենալ վախից, որ կընկնի հավելյալ պատժամիջոցների տակ։ Բայց նույնիսկ եթե մենք դա չկարևորենք, ակնհայտ է, որ ատոմային էլեկտրակայանը Հայաստանի անվտանգության աստիճանը շեշտակիորեն պիտի բարձրացնի։ Այն ինչ Հայաստանի անվտանգությանը պիտի օգնի բարձրացնել անվտանգության մակարդակը, ռուսների ծրագրերի մեջ չի մտնում, որովհետև ինչպես սկզբում ասացի, ռուսների ծրագրերի մեջ մտնում էր նույնիսկ Հայաստանի բանակի կազմաքանդումը։ Նրանք որոշել էին, որ պատերազմից հետո Հայաստանը պիտի բանակ չունենա, եւ մինչև խորհրդարանական ընտրություններ այդ հարցը կախված է եղել։ Իրենք վստահ են եղել, որ այդ խորհրդարանական ընտրությունները 2021 թվականի հունիսին կարողանալու են հորով-մորով անել։ Պատահական չի, որ դրանից ընդամենը մի ամիս առաջ եղավ հարձակում Հայաստանի տարածքի վրա, ամեն ինչ անում էին, որպեսզի այդ բոլորը որպես ինֆորմացիոն առիթ օգտագործեն այդ ընտրությունների վրա։ Պատահական չի, որ մի քանի դավաճան արտգործնախարարության բարձրաստիճան պաշտոնյաներ հենց այդ օրերին ռուսների հրահանգով հրաժարական տվեցին եւ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը մնաց մենակ առանց ղեկավար։ Հիշում եք, Արմեն Գրիգորյանը մի քանի շաբաթ դարձավ պաշտոնակատար։ Մենք սենց ժամանակներ ենք ապրել ռուսների հետ։ Ինչը չեք վերաֆորմատավորել, հո դուք խև չեք։ Այդ բոլորիս աչքի առաջ է եղել։ Ինչ է կանգնել, լավ այդ նրա լրագրողն էլ այդ հարցը տվեց։ Թե չէ պիտի տպավորություն ստեղծել, որ որևէ բան տեղի չի ունենում հայ-ռուսական հարաբերություններում։ Եվ երկրորդ, ինչ խաղաղության մասին եք խոսում ռուսների հետ։ Ռուսները ո՞նց կարող է շահագրգռված լինեն այստեղ խաղաղության հաստատման։ Մենք տարի չի եղել, որ չխոսենք ու ամեն առիթով ընդհանրապես Արցախի գոյության ամբողջ ժամանակահատվածում
Խոսել ենք, որ ռուսները այստեղ մի ներկայության մի հնարավորություն ունեն կոնֆլիկտի երկարաձգում։ Այդ ինչպես ստացվեց, որ այս փուլում, երբ արդեն կարծես համաձայնեցված խաղաղության պայմանագրի տեքստ ունենք, կարող է ռուսները որևէ կերպ օգնեն, որ խաղաղությունը այնուամենայնիվ հաստատվի։ Հասկանում եք, չէ՞ որ դա ինչքան հեռուն գնացող գործընթաց է, դա հայ-ադրբեջանական հակամարտության վերջ չի, խաղաղությունը դրանով չի ավարտվելու, դրանով սկսվելու է լրիվ նոր դարաշրջան, ու եթե մենք շարունակենք մտածել, որ ռուսները կարող են դրանում որևէ մասնաբաժին ունենալ, ուրեմն մենք չարաչար մեզ դատապարտում ենք հավերժ պատերազմի, որտեղ Ռուսաստանը եւ խաղաղությունը անհամատեղելի են, որովհետեւ Ռուսաստանը չի կարող թողնել անմիջապես խաղաղության պայմանագրի կնքումից հետո հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում եւ հայ-թուրքական սահմանի բացում, որտեղ եթե այդ սահմանը բացվեց, իրենք էլ ինչ են անում Հայաստանում, իրենց ռազմաբազան 102-րդ ռազմաբազան միանգամից դուրս շպրտվի եւ ընդհանրապես Արցախի կորստից հետո մենք ինչու ռազմաբազայի դուրս բերման հարց չենք բերում։ Ալեն Սիմոնյանն ասում է մենք չենք քննարկում։ Նու Ալեն Սիմոնյանին չեմ քննարկում, բայց մենք պիտի քննարկենք, որտեղ կներեք, մենք սուվերենության կորստի գնով հանուն Արցախի բերել ենք ձեզ այդտեղ տարածք ենք տվել, մենք էլ վճարում ենք ձեր կոմունալ ծախսերը։ Այո։ Ինչի համար։ Ինչ թուրքական սպառնալիքից ավել մեծ դուք եք սպառնում մեզ։ Ձեր ներկայությունն է սպառնում մեզ։ Էլ չեմ ասում, որ ամենաբարձր մակարդակով հայտարարում եք, որ հիբրիդային պատերազմ է Հայաստանի դեմ։ Ինֆորմացիոն պատերազմ է Հայաստանի դեմ։ Դա էլ նոր մնաց, որ պատերազմող կողմին դուրս շպրտես քո տարածքից։ Ինչ կարևոր է ինչ պատերազմ է, ինֆորմացիոն է թե ոչ։ Հիմա պատերազմները հենց ինֆորմացիոն են լինում։ Ֆիզիկական պատերազմից շատ ավելի մեծ ազդեցություն գործող։ Այս ինչ վերաբերմունք է, ինչը չեք վերաֆորմատավորում։ Հո դուք հիվանդ չեք։ Եվ կարծում եմ այս բոլորը նաև 2026 թվականի ընտրություններին ընթരാճ Լավրովն է գալիս շոշափելու հանրային տրամադրությունները, ու լավ է որ ինքը լսեց, որ հանրային տրամադրությունները թե ոչ այդքան բազմամարդ, բայց պաստառները խոսուն էին, այլևս չեն կարող հաշվի չնստել այս հասարակական կարծիքի հետ։ 20 հոգու մասնակցությամբ տեղի ունեցածը միանգամից մի քանի հազարի էֆեկտ ենք ունեցել, դրանում շնորհակալ ենք ոստիկանությանը, որ ամեն ինչ արեցին, որպեսզի հնչեղությունը պատշաճ կերպով ապահովվի։ Դրա համար շնորհակալություն պիտի հայտնենք Նիկոլ Փաշինյանին, որը վստահաբար տեղյակ է եղել ոստիկանության գործողություններից, ինքն էլ է մասնակցել։ Ստայության եւ ոստիկանները մասնակցեցին մեր ակցիային, եւ Նիկոլ Փաշինյանը, եւ Արփինե Սարգսյանը, բոլորը։ Այդ ուժայինները, որոնք մեզ ուղեկցում էին, բոլոր իրանց 7-երով, չգիտեմ 7-րդ բաժին, մեզ ուղեկցել են, մեզ խրախուսել են, օգնել են, ոգևորել են, որ մենք մեր ակցիան ճիշտ ենք իրականացնում եւ հայ-ռուսական այլևս ռազմավարական դաշնակցային հարաբերություններ գոյություն չունեն, մարդասպանների հետ հարաբերություններ պահելու որևէ անհրաժեշտություն չունի ժողովրդավարական Հայաստանը, որը ուզում է ինքնիշխան հարատևության հնարավորություն ստանալ։ Եվ ավելի կարևոր, ես չեմ ասում, որ մենք Ռուսաստանի հետ չպիտի ունենանք հարաբերություններ։ Չենք կարող չունենալ։ Բայց դրանք պիտի ունենան այնպիսի բնույթ, ինչպիսին դրանք իրականում կան։ Հայ-ռուսական, չգիտեմ, գործնական հարաբերություններ, գործընկերային հարաբերություններ, ոչ դաշնակցային։ Չէ, ինչ դաշնակցային։ Սա է ամբողջ հարցը։ Որևէ մեկը չի քննարկում պիտի ունենանք թե ոչ։ Պիտի ունենանք։ Բայց դրանք չեն կարող կրել դաշնակցային հարաբերություններ, դրանք չեն կարող ռազմավարական հարաբերություններ կրել։ Քավլիցի մենք չենք էլ քննարկում կամ խնդիր տեսնում, որ դուք Ադրբեջանին եք ընտրել եւ Ադրբեջանի հետ եք որոշել աշխատել։ Եվ Ադրբեջանի օգտին եք ձեր բոլոր հավկիտները մեկտեղել մի զամբյուղում։ Հարց չկա։ Բայց եկեք նաև թույլ տվեք, որ մենք սուվերեն որոշումներ կայացնենք, թե ինչպիսին պիտի լինեն մեր հարաբերությունները, որտեղ մարդիկ սովորական կյանքում իրենք են որոշում, որ ընկերոջ հետ ինչպիսի խորությամբ ընկերություն անեն։ Հայ-ռուսական հարաբերությունների մեջ ոչ մի արժեքային ընդհանրություն չկա, մենք ոչ մի կապ չունենք ձեզ հետ,
Նախկինում եղել են այդ կապերը, հանցագործ Քոչարյանը հանցագործ Պուտինի հետ ունեցել ընդհանրություն, նստում իրար հետ գարեջուր էին խմում։ Դուք մեր վարչապետի վիճակը տեսաք Մոսկվայում։ Մարդկայնորեն նույնիսկ անհնար է զզվանք։ Այո։ Այս ամենից հետո ինչ չեք վերաֆորմատավորում։ Ափսոսանք եմ ապրում։ Ես հասկանում եմ վախերը ուղակի, այլևս ի վիճակի չեք թաքցնել։ Այդ վախն էլ գալիս է նրանից, որ լավ չեք ճանաչում, շարունակում եք լավ չճանաչել աշխարհը, չճանաչել թե որտեղ է Հայաստանի հնարավորությունը, թե որքան պիտի Հայաստանը բացվի աշխարհին, որպեսզի Ռուսաստանից ազատված այդ վակուումը լրացնեք իրապես այն գործընկերներով, ովքեր ճանաչում են Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, սահմանները, անկախությունը եւ հարգում ժողովրդավարությունը եւ հարգում հայ ժողովրդին, Հայաստանի ընտրությունը։ Պարոն Բաբաջանյան, դուք այստեղ եկաք ոստիկանության բաժին այցելելուց հետո նաեւ այդ հանցագործի նկարը Կիևյան կամուրջի տակ ես ակցիայի կազմակերպել Լավրովի այցի օրը առավոտյան ժամը 4-ին վարչական վարույթ է հարուցվել իմ երկու կուսակից ընկերների նկատմամբ, որոնք փաստորեն նույնականացվել են տեսանյութից։ Դե հա, չեն էլ թաքցրել, հա։ Ես եթե իմանայի, որ դա կարող է հետևանք ունենալ, իհարկե կարող ենք եւ թաքցնել։ Ես ոստիկանության բաժին ինքս խնդրել եմ, որ ինքս գնամ, որտեղ նախորդին իրենք եկել էին կուսակցության գրասենյակ եւ ասել են, որ իրենք որևէ որոշում չեն կայացրել։ Ես եմ կազմակերպիչը եւ վարույթ կարող եք հարուցել իմ հետ։ Ունենալ իմ հետ։ Այո։ Հիմա պիտի զեկուցագիր գրվի, թե կարող են արդյոք հարուցել թե ոչ, որովհետեւ սա քրեական գործ չի, քրեականով է միայն կազմակերպիչը, ուրեմն պատասխանատու, բայց մենք իհարկե նաև փաստաբանի հետ էինք, մենք չկա որևէ խախտում չկա եւ մենք մեր անհամաձայնություն ռուսներին պիտի ինչ որ բան ցույց տան, դե որ ինչ որ բան այնուամենայնիվ արվել է։ Այս են դեպքում, երբ որ հիմնավոր կասկածներ կան, որ նույն վայրում հիշում եք Պուտինի մեծադիր նկարը, Սլավա Ռոսիյսկայի արմի, մարգոները ոչինչ, այդ կախել են եւ դրա համար որևէ պատասխանատվություն չեն կարճվել։ Մինչդեռ հայ ժողովրդի մեծագույն թշնամու մեծադիր նկարը ուրեմն շղթայված ձեռքերով, բաց դեմքով, առանց քողարկվելու կախել ենք իրական ով լինելը նշել ենք, որ ինքը մարդասպան է, մարդասպան, убийца, killer։ Այո։ Ուրեմն որոշել են, որ մենք մայթի վրա ինչ որ մարդկանց, ասում դուք հասկանում եք, մենք որ ժամին ենք այնտեղ եղել։ Առավոտյան ժամը 5-ին։ Մենք ոստիկան էինք փնտրում այնտեղ, ոստիկան չկար նույնիսկ։ Ձևերի հետևից եք։ Նյութական վազանք չենք տվել։ Շատ լավ։ Պաստառը կվերադարձնենք։ Մենք պաստառն ենք պահանջում։ Մենք առիթ ունենալու ենք նորից կախելու։ Եվ իհարկե, որտեղ առաջիկայում ակցիաներ ունենք, բահու չենք թողնելու մեր փողերը։ Ի տարբերություն ձեզ, որ դուք կասկածում եք USAID դեսպանատուն եւ այլն, մենք ընկերներով ենք սա հավաքել եւ կարողացել սա կազմակերպել։ Ի տարբերություն ձեզ, որ դուք առանց փող որևէ ակցիայի չեք մասնակցում եւ կասկածում եք, որ ձեր ակցիաների նման մենք էլ ենք փողով մասնակցում։ Մենք բոլորս արժանապատվություն եւ պատվախնդրություն ունեցող մարդիկ ենք, եկել ենք ձեր դեմ, գոռացել ենք եւ ասել ենք, թե դուք ով եք մեր միջոցներով եւ ձեր քոձերը, որոնք որ Հայաստանում որևէ բան անում են փողով, մեզ հետ չչափեք եւ մեզ հետ չհամեմատեք։ Մենք արդեն մեր անհամաձայնությունը հայտնել ենք, ես փաստաբան Տիգրան Եգորյանի հետ էի, ասել ենք ինչ որ ասելու ենք, բողոքարկելու ենք բնականաբար ոստիկանության հետ գործողությունները, ոչ էլ կարևորում ենք, բայց հանրությանը կիրազեկենք, որպեսզի տեղյակ լինի, թե մեր երկրում նաև ժողովրդավարության կանոններին հավատարիմ մնալով մենք ակցիա ենք, խաղաղ ակցիա ենք իրականացրել եւ որևէ կերպ համաձայն չենք ոստիկանության այս վարչական վարույթ հարուցելու որոշման հետ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Բաբաջանյան, շնորհակալ եմ ձեր այս շատ կարևոր դիտարկումները, եզրակացությունները եւ գնահատականները մեր
հեռուստադիտողին ներկայացնելու եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։ Ահա մենք լսեցինք մեր գործընկերոջը, Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին, լսեցինք իր դիտարկումները կապված Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի Հայաստան կատարած այցի եւ դրա շուրջ տեղի ունեցած իրադարձությունների հետ։ Կարդաթարից հետո կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։ Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Օրերս ամերիկյան մամուլը մի տեղեկատվություն տվեց առ այն, որ Կալիֆոռնիայում ձերբակալվել են 13 հոգի տարբեր ծագմամբ, որոնք ժամանակի ընթացքում հետևողականորեն գողություններ են կատարել Ամազոն ցանցից, այդ ապրանքա ուրեմն շրջանառության մեջ, այդ ապրանքների տեղափոխման ընթացքում տեղի ունեցել խաբեություն, հետաքննությունը վարվել է 2023 թվականից եւ նոր դուրս են եկել, ասենք կոնկրետ այդ ամենը իրականացնողների, այսպես ասենք, առերևույթ իրականացնողների վրա։ Սակայն ինչն է ուշագրավ, որ այդ խումբը մարդկանց կոչվել է մամուլում, համենայն դեպս այդպես է ներկայացվել, որպես հայկական կազմակերպված քրեական խմբավորում։ Իսկ միտեղ էլ նաև գրված է այն մասին, որ այդ խմբավորումը աֆիլիացված է ռուսական կազմակերպված հանցավորության հետ։ Սա իհարկե ռեպուտացիոն տեսակետից մեծ վնաս է հասցնում Ամերիկայի հայ համայնքին, սակայն փորձենք հասկանալ ինչի հետ մենք կոնկրետ գործ ունենք, որն է այստեղ այսպես մամուլի կողմից ներկայացված, հա, եւ որն է այստեղ ճշմարտությունը։ Եվ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար Միացյալ Նահանգներից, Լոս Անջելեսից, ում սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր այսօրվա հյուրն է քրեական հարցերով փաստաբան, քրեագետ Հարություն Թոփչյանը։ Բարև ձեզ, պարոն Թոփչյան, շատ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան, շատ ուրախ եմ եւ շնորհակալություն ձեզ արել։ Այո։ Մերաբյան կներես շատ։ Հավեցեք։ Պարոն Թոփչյան, դուք հենց թեկուզ եւ մասնագիտության բերումով լրահոսին հետևելով վստահաբար ձեր ուշադրությունն էլ է գրավել այս տեղեկատվությունը, դուք տեղում գտնվելով իրավիճակի այսպես ընդհանուր ֆոնին բնականաբար տիրապետում եք ձեր պրակտիկայի ընթացքում էլ բազմաթիվ նման կամ ընդհանրապես հազարով մի նման գործերի եք հանդիպել, միջավայրը լավ եք պատկերացնում։ Ինչ է տեղի ունեցել եւ այդ հայկական անունը, որ շրջանառվում է, դա որքանով է մոտ ճշմարտությանը, մանավանդ ռուսական հանցավորության հետ աֆիլիացման այդ թեզը, հա, որ բերվում է։ Համեցեք։ Անպայման։ Սկսենք ես մասնագետորեն քրեական դատապաշտպան եմ եւ նմանատիպ գործեր զբաղվել ենք, բայց այս գործը մեկ բարձ ասեմ, որ ես մանրամասնորեն չգիտեմ, իրանց ներկայացված հայցը փաստաբանների դատախազների կարդացել եմ, մոտ 200 page, 200 edge դոկումենտա եւ մեջը մենակ ոչ հայկական ամույթի, բայց իրանք ուզում են շեշտեն, որ հայկական organized crime ինչի են ուզում անեն, որովհետև գլխավորները իրանց ասելով հայ անձեր են եղել։ Դրա մեջ մտել է մարդասպանության փորձեր, kidnapping են ասում, առևանգել, եւ գողանալ եւ այտենց նմանատիպ գործեր, bank fraud, բան։
Էսի հələ դեռ սկզբնական կոչմա complaint բողոք ներկա հայց որը որ ներկայացում է դատարան եւ դատարանը թույլ է տալիս որ այս մարդկան ձերբակալվել եւ բերեն դատարան դատարան բերելուց հետո դատավորը պետք է որոշի այդ ժամանակ հնարավոր է այս մարդկանց դուրս թողել թեկուզ գրավով թեկուզ գումարով թե պետք է մնան բանդ ձերբակալված մինչեւ դատավարության process-ը ավարտվի։ Ասենց process-ը ընդհանրապես շատ երկար է տևում, որովհետև ասացիդ նման մոտ 2023 թվականից այս գործը հետազոտում են։ Մինչև այդ ամեն փաստերի վերանայվի կամ ուսումնասիրվի, արդեն բարձ կլինի թե իրոք հիմք կա թե ոչ case-ի վրա։ Պարոն Թոփչյան, սա այսպես ասենք գոնե իմ հիշելով առաջին դեպքը չէ, երբ ընդհանրապես հայկական կազմակերպված քրեական խմբավորում բառակապակցությունը գործածվում է այս կամ այն դեպքի բերումով ավելի վաղ էլ նման դեպքեր են եղել կապված այդ ապահովագրական վճարների հետ, խաբեությունների հետ, ցանցեր են եղել եւ այլն։ Դուք ինչ եք կարծում այս ամենը տենց կազմակերպված բնույթ է կրում եւ որքանով է արտացոլում միջավայրը, որը կա, մասնավորապես Կալիֆոռնիայում, հայկական միջավայրը, որը կա Կալիֆոռնիայում, դա թե սա ինչ-որ մի բացառիկ երևույթ է, որը չի բխում այդ ընդհանուր ֆոնից։ Ձեր ուղղակի անձնական տպավորությունը։ Անձնական կարծիքը իհարկե կլինի որ էսի ոնց որ ասած մի փոքր խումբ է մեր հայ ժողովրդի, որը որ իրոք կամ անում են կամ չեն անում կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց սիրում են մանավանդ պետական անձերը, որ խմբակցվեն եւ մեծ բան ստեղծեն, ինչի համար, որովհետեւ իրանց համար շահում է համարվում։ Հիմա կարծեմ headline-ի վրա գլխավոր գրվածի վրա գրած 84 միլիոն դոլարի գործ ենք բռնել։ Էդի կոչվում է իրանց համար շահ եւ առաջադիմություն, մարդկանց ապահովությունը պաշտպանելու համար, so organized crime-ը մարդիկ գիտեն հիմա television show լիքը կա, Sopranos բան եւ արում են այդ գրավեն մարդկանց հայա լինում, իտալիացիա լինում, ռուսա լինում, իհարկե բոլորն էլ գիտեն ռուսական մաֆիան ինչքան մեծ է, ինչքան զորա, մանավանդ հիմա Ամերիկայում ռուսերին շատ չեն սիրում, so փորձում են ոնց որ ասած իմ կարծիքն է իհարկե միացնեն այդ ամեն ինչը, որ ավելի վատ նկարագրեն այս մարդկանց։ Ես միշտ ամերիկյան օրենքի մեջ շատ կարևոր մի ասում կա, անմեղ մինչև որ դատեն մեղավոր։ Հիմա այսի ոնց որ դրա հակառակն որ բոլորը կարծեն այս մարդիկ մեղավոր են, մինչև դատարան եւ փորձեն pressure դնեն որ case-ը շուտ ավարտվի, համել իրանց համար շահում լինի։ Այսքան ժամանակ, այսքան ծախսի հետևից գոնե արդյունք լինի։ Ինձ թվում է տենց ավելի շատ։ Լոս Անջելեսում հայերին գիտեն, շատերը գիտեն որպես լավ, բայց կա խումբ, որ նայում են, ասում են խաբեբա կամ criminal կամ մի բան եւ էսի ոնց որ այդ կողմից իհարկե վնաս է։ Պարոն Թոփչյան, այնուամենայնիվ տհաճ է, երբ ասենք ոչ հայկական մամուլում կարդում ենք ինչ որ մի հանցագործության մասին եւ դա ասենք բանորոշվում է որպես հայկական, ել եմ ասում, սա առաջին դեպքը չէ եւ մանավանդ կապված ռուսական մաֆիայի հետ, դա էլ այն դեպքում, երբ Ռուսաստանն այսօր մի պետություն է, որը ինքնին զավթված է կրիմինալ խմբավորման կողմից, հա, եւ տեսնում ենք արդյունքը, սա շատ վատ է հենց ռեպուտացիայի իմաստով, բացի դրանից մենք տեսնում ենք, որ այս Թրամփի վարչակազմի այդ պաշտոնավարումից սկսած մեծ ուշադրություն է դարձվում տարբեր, ասենք, լատինոամերիկյան երկրներից եկած հանցավոր խմբավորումների, չէ, վենեսուելացիների, մեքսիկացիների, որոնք ուղղակի գազանություններ են արել ժամանակին եւ հիմա նրանց ուղղակի ամենակոշտ մեթոդներով
բռնում են եւ դա էլ որոշակի հասարակական վերաբերմունք է ստեղծում, հա, որպես անհուսալի, հա, կասկածելի, հա, այդ համայնքներում, հա, ոնց որ այդ համայնքների ներկայացուցիչներն էլ, որոնք օրինապահ են, ոնց որ ստիպված հավելյալ ջանքեր են գործադրում ցույց տալու, որ չէ, էլի մեզ դրանց հետ չկապեք, մենք կարգին մարդիկ ենք, էլի, հա։ Մինչդեռ ասենք ուրիշները տենց խնդիր չունեն։ Ինչ եք կարծում, սա ինչ ազդեցություն կունենա հայերի ընկալման վրա այլոց կողմից, պետության կողմից, իրավապահ մարմինների կողմից, մամուլի կողմից, հա, ի վերջո սրանք շատ կարևոր են, համեցեք։ Այո, այդ կարծեմ news report-ներից մեկին կամ այդ investigator-ների comment-ներից մեկին գրված էր, որ Թրամփի տակ sense գործերը հետազոտելը ավելի հեշտացրել են։ Ավելի կարևոր իրանք մեր այդ հայցի մեջ ներկայացրել են, որ հայերը աշխատում են ոչ թե մենակ հայերի հետ, բայց երբ որ վտանգավոր, երբ որ մարդասպանության առևանգել, այտենց վտանգավոր գործեր են անում, իրանք օգտագործում են այլ լատինոամերիկացիների։ Եվ դրա համար մեջ հատուկ նշված է, որ հայկական այդ organized crime-ը օգտագործում է Mexican gangs, Spanish gangs, Latin gangs, որ իրանց enforcer-ները լինեն, իրանց պաշտպանները լինեն կամ իրանց հետազոտողները լինեն, ոնց ասեմ, Եվ Թրամփի հետ կապված, պետական կապված, դա դրա համար կարծեմ թե որոշ չափի պոլիտիկա է, որ նայ, մենք ես մտել եմ Ամերիկայի նախագահ, մի տարվա մեջ հեսա, այսքան գործ ենք բռնել, այսքան մարդ ենք դուրս անել, եւ ինձ թվում է, եթե immigrant-ի խնդիր կա, մարդկանց պետք է դեպորտ անել, եւ իրանց նպատակն էլ է դա։ Այո։ Իսկ ընդհանուր համայնքի վրա տենց շատ բացասաբար չի անդրադառնա սա, հա, այդպես եք համարում։ Հնարավոր է, հնարավոր է ինչի, որովհետև ասացի նման ոչ առաջին դեմքն է, ոչ երկրորդ, ոչ երրորդ news-ը սիրում է ոնց որ նկարագրի մի խումբին, եւ երբ որ առիթա ստեղծվում, իրանք սիրում են նկարագրեն, տես էլի ոնց որ երկրորդ անգամ, երրորդ անգամ, չորրորդ անգամ Ես են արել, գողություն են արել, մարդասպանություն են, վտանգավոր մարդիկ են զգուշ եղեք։ Առօրյա մարդկանց չի ազդի, բայց կարծում եմ, թե ազդեցություն կունենա, այո։ Ինչ ձևով, պարոն Թոփչյան։ Քրեական դատարան, եթե ուրիշ գործով մեկը բռնվել է հայ ազգանունով, անունով, մարդիկ արդեն ինքնուրույն նայում են, ասում են, այս մարդը մեղավոր է, մինչև որ case-ը նայելու, լսելու immigration դատարաններում կարծում այդ ազդեցություն կունենա, որովհետև դատավորները արդեն ինչքան չմտածեն, հնարավոր է, որ այդ միտքը իրանց մեջ լինի, արդեն ես բանը sense փոխվի, հա, այսպես ասեմ։ Վերաբերմունքը, այո, հնարավոր է, չեմ կարծում, պետքա չլինի, որովհետև ամեն անձը պետքա իր գործով իր բանը դատվի, բայց ինձ թվում է հնարավոր է եւ կստացվի, որ bias են ասում կամ prejudice են ասում անգլերենով, այդ effect ունենա։ Եվ ամփոփելով, պարոն Թոփչյան, դուք աշխատելով, ապրելով Կալիֆոռնիայում նաև հայ համայնքի անդամ եք եւ այսպես ասենք իրավաբանի, քրեագետի, հա, կրիմինալիստի հայացք ունեք, հա, օբյեկտիվորեն նաև ինչ եք կարծում մեր համայնքի միջավայրի այդ կրիմինոգենության աստիճանը ինչպես է գնահատում, հա, այսպես ասենք, միջավայրի ներսում, հա, այսպես են, գիտեք, աղքատների մեջ, դպրոցականների մեջ, երիտասարդների մեջ, այսպես են զգայուն սեգմենտներում, էլի, այսպես ասենք։ Արի սենց ասեմ, մեր ջահելները մանավանդ հայ մանկական պատանի զավակները շատերը ձգտում են բարձրագույն սովորում կրթություն չեն նայում ասեն ոնց անենք կան խումբեր իհարկե բայց կարծում եմ մեծամասնությունը իհարկե մեր շրջապատում մեր խումբում մեր իմացած մարդկանց շրջապատում բոլորը ձգտում են մի ձևի որ բարձրագույն կրթություն
որ այդ ստիգման որոշ չափի կարամ ասեմ նույնը չի։ Առաջվա այդ ստիգման, որ կար, հայա դե գողա, հայա պիտի լավ ավտո քշի, հայա ֆրոդ անում։ Կա, էլի կա, բայց առաջվան ինձ թվում է այդքան չի, որովհետև կան եւ հայ շատ բարձրագույն եւ շատ ճանաչված եւ շատ հարգված անձեր, որը որ տարբեր ոլորտների մեջ արդեն երևում են, առաջ կարող է թաքուներ, առաջ չեն գալիս, բայց հիմա դա կա։ Բայց հիմա օրինակ Գլենդել քաղաքում կարան ասեն, հա, նայ, տես այս հայը Mercedes-ը քշում մի բան ֆրոդ անում է, կողքից խոսում են բան են անում, անուն հելել է, բայց այդ անունը այդքան էլ վատ չի կարա ասել, իմ կարծիքով։ Դե ինչ, շատ շնորհակալ եմ պարոն Թոփչյան, այս կարևոր ձեր այս դիտարկումները եւ գնահատականները մեր հեռուստադիտողին ներկայացնելու եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար։ Ամենայն բարի, միշտ նոր հանդիպումներ։ Շնորհակալ եմ։ Ահա մենք լսեցինք մեր գործընկերոջը Միացյալ Նահանգներից, Լոս Անջելեսից քրեական հարցերով փաստաբան եւ քրեագետ Հարություն Թոփչյանին, լսեցինք իր դիտարկումները կապված օրերս Միացյալ Նահանգներում տեղի ունեցած այդ մասշտաբային ձերբակալության հետ, որը 13 հոգու, ընդ որում տարբեր ծագմամբ, 13 ամերիկացու, որոնք սակայն մամուլը նշում է որպես հայկական կազմակերպված քրեական խմբավորում, իսկ մամուլի այդ պարբերականներից մեկն էլ նշել է որպես աֆիլիացված ռուսական կազմակերպված հանցավորության հետ։ Կարդաթարից հետո կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։ Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մենք այսօր անդրադարձանք Լավրովի Երևանյան այցին, Լավրովի հայտարարություններ, որոնք ըստ էության չէին վերաբերվում հայ-ռուսական հարաբերություններին, նրանք ավելի շատ տեղավորվում էին ռուս-ամերիկյան բանակցային գործընթացի ներկայիս փուլի համատեքստի մեջ, եւ ըստ էության Լավրովը կրկնեց ռուսական պրոպագանդայի բոլոր հայտնի այն բազային նարատիվները, որոնք մենք վաղուց ենք լսում, ընդ որում թե անցյալի հետ կապված, ոչ վաղ անցյալի հետ կապված, ընթացող պատերազմի հետ կապված, Եվրոպան անվանեց նացիստական եւ այլն։ Եվ ինչն է այստեղ ուշագրավ, որ Լավրովն ըստ էության Հայաստանի համար փորձեց այսպես կանխորոշել, թե ում հետ Հայաստանը ինչ հարաբերություններ կառուցի, ասելով այդ ամենը բայց բառից հետո, իսկ մինչ այդ ասելով, որ հարգում է Հայաստանի ինքնիշխանությունը եւ այլն եւ այդպես շարունակ։ Զուգահեռաբար Միացյալ Նահանգների Սենատում բավականին թեժ բանավեճ տեղի ունեցավ, մինչև վերջերս սենատոր Մարկո Ռուբիոյի, որը ներկայումս այս վերջին մի քանի ամիսը պետքարտուղարն է, եւ մնացած սենատորների միջև, ովքեր ուղղակի հարց դրեցին իր առաջ, հիմա Պուտինը պատերազմի հանցագործ է, թե ոչ, ուղիղ ասեք պարոն Ռուբիո։ Պարոն Ռուբիոն չասաց ուղիղ, ասելով, որ դե գիտեք ինչ, մեր առաջնահերթությունը նախ այդ պատերազմը դադարեցնելն է, մնացածի համար հանցագործություններ եղել են, մենք դրա մասին դեռ կխոսենք, այդ հանցագործությունների համար պատասխան տվողներ կլինեն, բայց խուսափեց ուղիղ պատասխանեց։ Զուգահեռաբար Մարկո Ռուբիոն անդրադարձավ նաև մեր տարածաշրջանին, ընդ որում բավականին համապարփակ ձևով։ Սկսելով Ադրբեջանից այն մասին, որ Ադրբեջանի հետ հարաբերությունները Միացյալ Նահանգների առաջնահերթությունն է,
հասնել նրան, որ Ադրբեջանը ստորագրի խաղաղության պայմանագիր Հայաստանի հետ։ Դա մեկ։ Երկրորդը, ինչ ասաց Մարկո Ռուբիոն, ասաց, որ կա վտանգ, որ կարող է նոր պատերազմ լինել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև։ Եվ Միացյալ Նահանգները ջանքեր են գործադրում դա թույլ չտալու համար։ Սա երկու։ Եվ երրորդը, սա արդեն վերաբերվում է Վրաստանին։ Նա ուղղակի կոչեց Վրաստանի գործող իշխանություններին որպես հակաամերիկյան, ասելով նաև, որ այդ աստիճանից է կախված, թե ինչ պատասխան քայլեր կլինեն Վաշինգտոնից Վրաստանի իշխանությունների հանդեպ, ասելով, որ այդ հակաամերիկյանությունը պետք է գին արժենա այդ իշխանության համար։ Որքան էլ որ ամերիկացիները խառն են այսօր Մերձավոր Արևելքով, Իսրայել-Գազա բանակցություններով, Իրանի հետ բանակցություններով, Ռուսաստանի հետ բանակցություններով, Եվրոպայի հետ այս բավականին բարդ հարաբերություններով, այնուամենայնիվ Միացյալ Նահանգները ուշի ուշով հետևում են մեր տարածաշրջանին։ Փորձենք պահը ֆիքսել եւ գնահատել ինչ իրավիճակի հետ մենք գործում ենք։ Եվ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, ում սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր այսօրվա հյուրն է Լոս Անջելեսի հայ համայնքի հասարակական գործիչ, քաղաքագիտության դոկտոր, պարոն Վիգեն Հովսեփյանը։ Բարև եք եկել, պարոն Հովսեփյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, բարև։ Պարոն Հովսեփյան, դուք ուշ-ուշով հետևում եք այս անցուդարձին, այս հայտարարություններին, այցերին, բանավեճերին, ինչ ընդհանուր գնահատական ունեք այս տեղի ունեցածի հետ կապված։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Առաջին հերթին, քանի որ ամենաանմիջականը բարոն Լավրովի այցն էր եւ իր մամլո ասուլիսը, իր եւ բարոն Միրզոյանի մամլո ասուլիսը, ասեմ, որ ինձ համար այնտեղ շատ անագնգալներ չկային։ Նախ առաջին հերթին անոր համար, որ արդեն որոշ ժամանակ է, որ այս մասին արտահայտվելու առիթներ ունեցած եմ, ասելու համար, որ Ռուսաստանի համար այս հանգրվանին Հայաստանը առաջնահերթությունը չի ներկայացներ, չնայած որ ինք իր ներկայությունը տարածաշրջանի մեջ բնականաբար որ պետք է փորձե վահել եւ իր աստեցությունները կարելի եղածին չափ այսպես մնայուն դարձնելու համար, բայց եւ այնպես ինքը այնպիսի մեծ խնդիրներ ունի իր առջեւ եւ խոսքս միայն Ուկրաինայի հետ պատերազմի մասին չէ, ունի շատ լրջակույն տնտեսական խնդիրներ, ունի այլ մարտահրավերներ կապված իր եւ Իրանի հետ հարաբերություններու հետ կապված եւ այլն, որ իրեն համար հիմա Հայաստանը միայն եւ մեր դարաշրջանը միայն գրնան խանգարի չանգաման կլալ։ Ուրիշ ոչ մեկ անմիջական ակնկալություններ կարելի չէ ունենալ մեր դարաշրջանի Ռուսաստանի համար։ Հիմա ասել եմ, ասեմ, որ իր արտահայտություններում մեջ քիչ ամեն գոմ էր, թե այն մասով, որ ինքը պիտի շատ ավելի այսպես սուր երբով արտահայտվեր Արևմտյան Եվրոպայի ուղղությամբ, հատկապես Ֆրանսիայի ուղղությամբ, այնտեղ անկալ չկար, որովհետև նաև ադիկա շատ այսպես հարմար նաև կտեղավորվի իրենց վերջին բանակցություններում մեջ, որ Թրամփի իշխանության հետ, Թրամփի վարչագահի հետ կունենան, ուրեմն այնտեղ անակնկալ չկար։ Ամենամեծ անակնկալը ըստիս իր ավելի շեշտագի Հայաստանի իշխանություններուն թեմ այսպես քննադատություններ չբարձրացնելն էր։ Շատ զգուշությամբ փորձեց արտահայտվել, այսպես կփորձեր խուսանավել եւ նաեւ
նշելի է, ինչ որ նաև անակնկալ չէ, սակայն այն որ ըստ իս նաև դեղատրված կամ այսպես հարմարեցված հարցումներ նաև գային, որովհետեւ իրեն պլատֆորմ դրվեր, որ ինքը արտահայտվեր 1-2 ուղղություններով, որ ըստ երևույթին ծրագրած էր արտահայտվել։ Այնպես որ հարցերը նույն դեղ բանելու այսպեսի մեկ ջիկ էր կարծեք, կետ իմ դպավորությունս այդպես եղավ, որ մեծ նորություններ դուրս շփերելու, փորձել բարձրացնել, որ մենք ներկա ենք տարածաշրջանի մեջ, մեր առաջնահերթությունները նույնն են, ինչ որ միշտ եղած են, մեր ռազմավարական դաշնակիցներու ուղղությամբ մենք միշտ որոշ ասպես հավատարմություն պահպանած ենք, այնտեղ խնդիր չկա եւ այլն եւ այլն։ Այսինքն մեկ խոսքով հարցերը նույն տեղը պահպանելու հերթական մեկ ջիկ էր կարծեմ։ Ինչ կվերապերի մնացյալին, պետք է միշտ նկատի ունենանք, որ այսօր ամենամեծ խնդիրը, որ այսպես աշխարհը կհետաքրքրի եւ հարցեր փոխելու, հարցեր ցնցելու, գացություններ, նոր իրավիճակներ ստեղծելու կարողականություն ունի, անալ Թրամփի իշխանության այս վերջին մի քանի ամիսներու ջիքերն են։ Այո։ Եվ որքան ժամանակը գանցնի, կտեսնենք, որ Թրամփի ծրագիրները, այսպես դարբեր հարթություններով վրա փակուղիներով կհանդիպի։ Եվ որոշ ուղղությամբ երբ փակուղի կստեղծվի, արդեն կտեսնենք, որ Թրամփը կշրջի եւ մեկ այլ ուղղությամբ կփորձի նոր ուղի բանալ, մեկ այլ ուղղությամբ, մեկ այլ բանակցություններու ճամփով, մեկ այլ այսպես արտահայտություններու մեկ հանգանակով, սակայն վերջին հաշվով, ինչպես արիտներ ունեցած եմ այս ուղղությամբ արտահայտվելու, իրեն համար հարցերու հարցը կմնա Միացյալ Նահանգներու տնտեսական առաջնահերթությունները եւ այնտեղ խնդիրներու խնդիրը Չինաստանի հետ հարցերն են, հարաբերություններն են, որոնք այդպես հալ ստերոյթին չեն կարգավորվիր, ընդհանրակը ավելի մեծ վտանգները սկսած են այսպես Երևան գալ եւ ինչի համար է որ այս հաստատումը գնեմ, անոր համար որ տեսանք որ ինքը շատ ագրեսիվ ցևով տարիֆներու հարցով արտահայտվել է իդ հատկապես Չինաստանի ուղղությամբ տարիֆներու մասին է խոսքս եկավ սելու որ լավ ինչ որ ցևով պիտի մերմենք այդ ամեն ինչը հուսալով որ իդ պետք է բնականon հարաբերությամբ վերադառնանք Չինաստանի հետ ինչ այն վախը որ միշտ եղած է եւ գա այն որ Չինաստան ինչ գործիքագազմ պիտի օգտագործե այս հարաբերությունները ավելի բնականon դարձնելու, նորմալ դարձնելու ուղղությամբ։ Ահավասիկ վերջին 2-3 օրերը վառ օրինակ են, որ ֆինանսական շուկաներու մեջ արդեն գտեսնենք, որ ամերիկյան բարդամուրհակներով, որ մենք US Treasury գոչենք, ադոնց քինել ինչպիսի անգում գարցանակրեն եւ երբ այդ treasury-ները անգում գարցանակրեն, բնականաբար դոգոսները կբարձրանան, եթե դոգոսները բարձրանան, սղաճը թափ կառնե, սղաճը թափ կառնե, տնտեսությունը կսկսի ավելի եւս գաղալ եւ այն եւ ասպես ամբողջ ասենք օղակներու շղթա։ Պարոն Հովսեփյան, մինչդեռ Միացյալ Նահանգների մայրաքաղաքում, Վաշինգտոնում, Կապիտոլիումում, Սենատում տեղի ունեցան բավականին ուշագրավ բանավեճ եւ վեճեր նույնիսկ կարելի ասել Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի եւ սենատորների միջև կապված ակտուալ քաղաքականության հետ հատկապես Ռուսաստանի հետ տարվող այս բանակցությունների համատեքստում Ուկրաինային սատարելու հարցում եւ տեսանք որ սենատորների մոտ մեծ դժգոհություն կա
թե ինչպիսի քաղաքականություն է վարում Սպիտակ տունը եւ պետդեպարտամենտը։ Ինչ է տեղի ունենում ըստ ձեզ համեցեք։ Առաջին հերթին անդրադառնալով Սենատի այդ հերթական շոուին գոչենք, մենք արդեն որպես ամերիկահայ համայնք վարժենք այդ լա Սենատի լա ներկայացուցիչներու դան դարբեր հանձնաժողովներում մեջ այս արտահայտություններուն խնդիրը այն է, որ գիտեք ինչ, նախ եւ առաջ գդրվածքը առավելաբար դեմոկրատներու եւ Ռուբիոյի միջև վեճ էր, չնայած որ միամ այսպես նաեւ այլ ջիքերգային, բայց եւ այնպես առավելաբար դեմոկրատներու կողմէ եղած արտահայտություններն էին, քննադատություններն էին կամ այդ բաններ ցերնոսներ որ գնետվեր եւ շատ կարծր ցեվով հարցերը որ տրվեցան հատկապես կապված Պուտինի հետ եւ այլն բայց տեսեք ամենահետաքրական կամ ուշագրավ բահերը մեկը այն էր այդ ամեն ինչի որ վերադարձավ Ռուբիոն գետրոնալով պայմանագրի վրա, խաղաղության վրա եւ այնտեղ անգամ եւս շեշտեց թե իրենք մեծապես հետաքրքրված են այդ ուղղությամբ եւ նաեւ նշեց որ Ադրբեջանի հետ իրենց հարաբերություններում է շատ կարևոր նաեւ օղակ է ասիկա հատկանշական է այն իմաստով որ նաեւ կտեսնենք որ Ադրբեջան-Իրան որոշ այսպես խաղեր կան Գարձեք Իրանը նաև այդ ուղղությամբ սկսած է որոշ շարժումներ կատարել եւ ասիկա բնականաբար պիտի շատ մտահոգ է առաջին հերթին Իսրայելը, բայց նաև Վաշինգտոնը։ Հիմա այս ամեն ինչը ուր կառաջնորդ է, ես կգարձեմ, որ բարոն Ալիևը հավանաբար որ այս ամեն ինչի գողքին նաև վստահեցումներ կկատարե վստահ եմ որ երկրորդ պլանի այսինքն ավելի ներքին հարաբերություններու ճամփով կվստահեցնե որ ադոնք որևէ ցեվով չեն ուղված Իսրայելի թեմ չեն ուղված Միացյալ Նահանգներու թեմ բայց միևնույնն է գա որոշ տրամաբանություն որ ադիգա պիտի այդպես ալ հեշտությամբ չընդունվի Վաշինգտոնի մեջ ես կգարձեմ որ այս մեր ցերցումները որոնք Իրանի նախագահի այցեն ասկոմ այսինքն մեկ ամսվա արդեն պատմություն ունին ավելի շեշտված այդ բաները հարաբերությունները տարբեր հանձնաժողովները որոնք ստեղծվեցան այդ այցի հաջորդող օրերում պետք է որ այս ամեն ինչը կգործեմ իրենց հետևանքները ունենան եւ կգործեմ որ հաջորդող ասենք շաբաթներում կտեսնենք օրինակներ որ կամ անե որ այդ կորզակցությունը կսկսի ամլության նշաններ ցույց տալ ինչը ես կարծեմ որ այդ ավելի մեծ հավանականություն ունի բայց երկրորդ եթե այդպես չեղավ այդ բարակային դիտեցնենք հատկապես Վաշինգտոնեն չէ եսեր Թել Ավիվեն բայց Վաշինգտոնեն շատ ավելի գորշ տեսենք արտահայտություններ այդ ուղղությամբ եւ անշուշտ նաեւ այն ֆոնին վրա որ գլսենք որ Միացյալ Նահանգներու եւ Իրանի խոսակցությունները ավելի սկսած են խորանալ ինչ վերաբերի հիլիական զենքերու այդ բոլոր ասենք բանը դոսիեին ամենից այս ամեն ինչի մեջ ինչպես ասկի առաջալ արիտ ունեցած եմ նշելու կկարծեմ որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը պետք է լա շատ հանգիստ շատ այսպես շեշտված կամ ավելի սուր դեղեր չարաշնորթել մինչև որ այդ մեծ խաղերը որոնք գոյություն ունին Միացյալ Նահանգներ Չինաստան, Միացյալ Նահանգներ Իրան, Ռուսաստան Ուկրաինա, Միացյալ Նահանգներ Ռուսաստան, այս մեծ խաղերը ավելի ասենք տեղ հասնի։ Կարբա
մինչև ասկե 6 ամիս առաջ, որ շատ ավելի հստակություն կար այդ ուղղություններում մեջ, այնտեղ կարելի էր արդեն խուսանավել, խաղեր տալ, խաղեր առաջ քաշել, հարաբերություններ մշակել, բայց այսօրվան իրավիճակի մեջ կկարծեմ, որ վտանգավոր պիտի լա լուրջ այսպես հարաճ խաղացներ փորձել, ինչը կրնա շատ վատ անդրադարձ ունենալ։ Որոն նաև իթե բանալսեմ, որ տեսակ Ռուբիոյի արտահայտություններում մեջ ինքը չբացառեց պատերազմի արգայությունը մեր շրջանի մեջ։ Պարոն Հովսեփյան, Լավրովի Երևանյան այցից 1 օր առաջ Հայաստանում էր մի մեծ պատվիրակություն Եվրամիությունից, դրանք Եվրամիության դեսպաններն են Արևելյան Եվրոպայում, Կենտրոնական Ասիայում եւ նրանք բոլորը հավաքվել էին Երևանում։ Եվ նրանց առաջ ելույթով հանդես եկավ արտգործ նախարար Միրզոյանը, նշելով հետևյալը, որ նախ պաշտպանության եւ ռազմատեխնիկական համագործակցության առումով Հայաստանը մեկ աղբյուրից կախվածությունը կրճատել է 95%-ով։ Բնականաբար խոսքը Ռուսաստանի մասին էր։ Ուշագրավ է երկրորդ կետը իր այդ ելույթի առայն, որ մենք նույն մոտեցումով ենք մտադիր առաջնորդվել նաև էներգետիկայի հարցում, այդ թվում նաև ատոմային էներգետիկայի հարցում։ Ավելի վաղ Հայաստանի այդ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Խուդատյանն էր հայտարարություն արել, որ մինչեւ այս տարվա վերջ Հայաստանը արդեն մշակած կունենա վերջնական պատասխանը, թե ում հետ եւ ինչպիսի ատոմակայան է կառուցելու։ Այս ամենը իրար հետ վերցրած եւ Միացյալ Նահանգների հետ մեր ունեցած այս ռազմավարական գործընկերության մասին այդ խարտիան, որը ստորագրվել է եւ մենք ձեզ հետ միասին բավականին հետաքրքիր քննարկում ունեցանք դրա հետ կապված։ Պարոն Հովսեփյան, ձեզ մեր անելիքները ինչ անելիքներ են ուրվագծվում ըստ ձեզ Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերություններում եւ ինչ առաջարկություն ունեք դուք սրա հետ կապված, համեցեք։ Տեսեք, Միացյալ Նահանգներու արտաքին քաղաքականության ռազմաքաղաքական հարաբերություններուն այս բոլոր ասենք բանի մեջ ընդհանրության մեջ դարբեր հանգրվաններու դարբեր իշխանություններ ամերիկյան ասենք վարչագարկեր դարբեր մոդեցումներ ունեցած են, բայց հատկանշական մեկ Նիքսոն Քիսինջեր մոդեցում գոյություն ունի, որ ընդհանրապես կորզատրված է ոչ թե միայն իրենց կողմը, իրենք ուղղակի այդ ժամանակ կարողացան ասիկա լավ սևով բանացվել եւ իրենց մոդեցումը հետեւյալն էր, որ Միացյալ Նահանգները դարբեր ասենք տարածաշրջաններու մեջ պիտի չկարողանան ակտիվ անմիջական այսպես միշտ եւ ներկայություն ունենալ։ Ադոր համար գործիքներ պետք ունին, որոնք դարբեր, այսինքն proxy politics կսեն, որ դարբեր տարածաշրջաններու մեջ ունենան իրենց այսպես ասած ոստիգան։ Եվ ժամանակին, այսինքն Նիքսոնի ժամանակ իրենք ընդրած էին դարբեր պետություններ, օրինակ համար ունեին Պակիստանը, ունեին Սաուդական Արաբիան, ունեին Իսրայելը եւ այլն։ Ասենք տարբեր տարածաշրջաններում մեջ ունեին մեկ գլխավոր գործակից եւ ուրեմն ադիգա ասել չէր, որ այլ պետություններով հետ չէին հարաբերեր եւ հարաբերություններ չէին մշակել։ Սակայն մեկ նախընտրած այսպես պետություն կար տարածաշրջանի մեջ։ Հիմա տեսեք, այս բարակային եթե Բայդենի իշխանությունը մնար,
ես կսեի, որ շատ արագ առաջ կերտա այն ծրագիրը, չնայած որ դեմոկրատները ընդհանրապես այդ proxy politics-ի, ասենք, չադակովներ չեն եղած, բայց կսեի, որ Հայաստանի վրա մեծ քրավ սկսած են տնել։ Այս վարակային Թրամփի վարչագահի օրերուն սկիզբը գրնալալ որ որոշ կասկածներ կային, բայց հիմա արդեն դպավորություն է, որ կարծեք իրենք սկսած են Հայաստանի արժեքը կարևորել։ Հատկապես իրենք որ եկան Վաշինգտոնի մեջ այդ փոփոխությունը եղավ, եկան Թրամփի, ասենք, իշխանությունը եկավ արդեն եւս սկսավ աշխատանքներուն, առաջին շրջանին բավական այսպես ընդհանուր փանկոյություն ուներ, գսեի ճիշտ ինչ բարօգտագործեմ, չի ուզեր ասել ամփոփություն կար մեր շրջանի ուղղությամբ, բայց ընդհանրապես առաջնահերթություն չէր։ Բայց շատ արագ վերջին 3-4 շաբաթներու ընթացքին կարծեք ջիկ մգա դեղեկահավաքի ջիկ մգա ավելի ասենք խորանալու։ Ես չեմ գրնար ասել որ Երևանի մեջ ադիգա ինչպես կսկացվի, բայց Վաշինգտոնի մեջ հստակ է այդ ջիկը։ Եվ ուրեմն եթե այդպես է, եթե ինչպես ցույց նշեցիք Վրաստանի ուղղությամբ նշումները, եթե Ադրբեջանի ուղղությամբ գոյություն ունենան որոշ ասենք մտահոգություններ եւ այդ մտահոգությունները Իսրայելը չկրնա որոշ չափով ասենք մեղմել Միացյալ Նահանգներու մոտ, ասելով որ գիտեք ինչ Ադրբեջանի վրա մենք ունենք պետք եղած հագագշիրը եւ այլն, այդ բարակային կգործեմ Հայաստանի համար բավական նպաստավոր իրավիճակ կստեղծվի։ Եվ այնտեղ է որ պետք է որ նաև անշուշտ Հայաստանի Հանրապետությունը որոշումներ կայացնի։ Հիմա հատկապես ատոմական ասենք այդ գայանիմը կամ ավելի գայաններու ավելի փոքր մասշտաբի գայաններու կամ մեծ գայանիմը գառուցման գծով, եթե Միացյալ Նահանգներու հետ ինչ որ գործարք սկսի, ադիկա արդեն պետք չունիմ ես նշելու թե ինչպիսի կարևոր քայլ գլա Միացյալ Նահանգներ Հայաստանի Հանրապետություն գաբերու ուղղությամբ։ Ադիկա մեծ արժեք կներկայացնի եւ ուրեմն սակայն այս ամեն ինչը նաեւ կապված է թե Միացյալ Նահանգները ինչպիսի ակտիվ գերվով պիտի ուզե այնտեղ իր ոտքը տնել Հայաստանի մեջ, կետ այդ մասշտաբով, ինչը բնականաբար Ռուսաստանը պիտի մտահոգ է, ես կասկած չունիմ, որ Միացյալ Նահանգներ Ռուսաստան խոսակցություններում մեջ մեր դարաշրջանը նաև ինչ որ դեր կգրավի, այսինքն այն իմաստով, որ եթե Ռուսաստանի համար կարևոր հանգաման կլա, պիտի նաև ինքը այդ պայմանը տնի, ասելով որ տեսեք կարևոր է որ դուք այդ տարածաշրջանի մեջ զգուշ գործեք, հերավորություն պահպանեք եւ այլն, բայց ադիկա արդեն մանրամասնությունները, որոնց ես դերյակ չեմ եւ ուղղակի իրադրությունները պիտի փաստեն, թե այդ ուղղությամբ ինչ առաջխաղաց պիտի արձանագրվի։ Եվ պարոն Հովսեփյան, այս ամենը համընկավ նաև Ալիևի հայտարարությունների հետ, հենց այս Լավրովի այցի ժամանակ էր այդ ամենը տեղի ունենում, երբ նոր, ընդ որում միանգամայն անիրական եւ անընդունելի նաև վիրավորական այսպես նախապայմաններով է Ալիևը հանդես գալիս, պարզ է, այս ամենն արվում է, որպեսզի ինքը հիմնավորի, թե ինչու պետք է խաղաղության պայմանագիր չստորագրի եւ միևնույն ժամանակ էլ ցույց տա, որ դրա մեղավորը Հայաստանն է, հա։ Այս ամենը եւ Ռուբիոյի հայտարարությունը, այս ամենը ձեր կարծիքով դեպքերի
ինչպիսի ընթացք է առավել հավանական դարձնում ձեր տեսակետից։ Բոլոր բեդություններու բարակայինալ ջիկ մգա Վաշինգտոնի ուշադրությունը գրավելու։ Այո։ Ասկը բարձ է։ Ոչ թե միայն առավելություններ ցերծելու անպայմանորեն, սակայն առնվազն այսպես գարկավորելու հարաբերություններ, այսինքն այնպես չստացվի, որ Միացյալ Նահանգներու կողմէ բացասական վերաբերմունքի արժանանան։ Եվ իմ դպավորությունս ան է, որ Ալիևը կբարձրացնե դիսկուրսի այդ շեշտ բանը, այդ սրությունը կբարձրացնե առավելաբար Վաշինգտոնի մեջ, բայց նաև ինչու՞ չէ նաև Մոսկվայի մեջ ավելի ուշադրություն գրավելու ուղղությամբ։ Ես շատ լրջորեն չեմ առնել այդ իր մեկ-երկու ակնարկները, արտահայտությունները ընդհանրակը, որքան որ այդպիսի արտահայտություններ ունենա, այդքան կնշանակե, որ ինքը բանի արժև կգտնվի, որոշ ասենք փագուղիներու արժև կգտնվի։ Եթե Ալիևը դրամատուրգված լար անմիջական ասենք ռազմական գործողությունները սկսելու, խոսքս փոքր ինչ որ բաներու մասին չէ, այլ մեծ մասշտաբի պատերազմի մասին։ Եթե այդպիսի ծրագիրներ ունենար անմիջական հավանաբար այդ տեսակի սուր ասենք երբեմն նույնիսկ վիրավորական արտահայտությունները չեր ունենար։ Այնպես ընդհանրակը լրությունն է, որ ավելի պիտի մտահոգեր մեզի ատմարակային։ Այնպես որ ես շատ լուրջ չեմ առնել այդ ակնարկները։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ պարոն Հովսեփյան ձեր այս հանգամանալից եւ շատ կարեւոր դիտարկումները, եզրակացությունները եւ գնահատականները մեր հեռուստադիտողին ներկայացնելու եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար մի շնորհ հանդիպումներ։ Շնորհակալ եմ ձեզ։ Բարի նույնպես։ Բարի։ Ահա մենք զրուցեցինք մեր գործընկեր քաղաքագիտության դոկտոր Լոս Անջելեսի հայ համայնքի հասարակական գործիչ Վիգեն Հովսեփյանի հետ, լսեցինք իր դիտարկումները կապված հայ-ռուսական, հայ-ամերիկյան հարաբերությունների, ինչպես նաև մեր տարածաշրջանում ամերիկյան հետաքրքրությունների այս վերջին շրջանի հետ։ Այսօր թերևս այսքանը հարգարժան տիկնայք եւ պարոնայք, կհանդիպենք արդեն վաղը, խաղաղություն եւ բարի նույնպես։